ընտրություններում, եթե զուտ հաշվարկները, ոչ թե իրական պատկերը, այլ զուտ հաշվարկները իր նկարագրած ընտրություններում, այդտեղ մենք չունենանք բացարձակ մեծամասնություն, թե ընդդիմադիր մյուս ուժերի հետ համագործակցության մասով, թե բացի ընտրություններից պայքարի օրինական ճանապարհներով, տարբերակների մասով, փողոցային պայքարի պատրաստ լինենք, թե չէ, ուզում եմ ձեզնից լսել, ինչ տարբերակներ ենք տեսնում։ Ինչ վերաբերվում է հաղթանակին այս ընտրություններին, ու համենայն դեպս թե ես, թե մեր թիմը բացարձակապես չենք կասկածում, քանի որ ինչպես ասում են, բոլոր սոցիալական հարցումները ցույց են տալիս, մենք լավ տիրապետում ենք իրավիճակին, մենք լավ առաջ են գնում եւ հույսով եմ ընտրության օրը կունենանք մեր ուզած բացարձակ հաղթանակը, նույնիսկ առանց կոալիցիաների։ Կլինի կոալիցիաներով, դա հետո քննարկենք, բայց այսօր մենք նույնիսկ չենք ուզում քննարկել այդ հարցը, որովհետև մեզ պետք է լուրջ մոտիվացիա, որ մենք հավատում ենք, պայքարում ենք դրա համար։ Վստահ եղեք, որ մենք հաղթելու ենք, իրենք ոչ մի բան չեն կարենալու անեն, քանի որ արդեն 10 ամիս է իրենք ամեն ինչ անում են։ Իրենց մոտ ոչ մի բան չի հաջողվում։ Նույնիսկ Գոհարին ձերբակալեցին, բան չստացված մոտները։ Որովհետև մենք ունենք պայքարող թիմ, անվախ թիմ, համառ թիմ, իսկ եթե հանկարծ կնան այդպիսի խեղկատակ քայլերի, դա ունենալու է իր լուրջ հետևանքները։ Դուք մեզ լուրջ օգնելու եք։ Բնականաբար միշտ պատրաստ ենք, ոնց որ ասել եք 24/7 ռեժիմով։ 24/7 ռեժիմով պայքարելու ենք։ Ես ձեր վստահ խոսքն եմ, շնորհակալ եմ։